Ողջույն, Արգելի հետևորդ, մենք շարունակում ենք պետական տարբեր գերատեսչություններ այցելել, շարունակական տարբեր ներկայացուցիչների նվերներով։ Այսօր բարձրագույն դատական խորհուրդ են եկել, հատուկ նվեր ունենք ԲԴԽ ղեկավար Կարեն Անդրեասյանին։ Ճիշտ ասած, մի իմաստ ուներ այս նվերը մինչև վերջերս և մինչ այս վերջին իրադարձություններն են նախապատրաստված, ցավոք սրտի մի փոքր ուշացինք, բայց բարեբախտաբար ուշացման պատճառով երկրորդ իմաստը ձեռք բերեց նվերը։ Ես որոշել եմ, քանի որ Կարեն Անդրեասյանը հայտարարել էր, որ արդարադատություն իրականացնելու համար կամ ավելի արդար լինելու համար ինքը հաճախ նայում է Նիկոլ Փաշինյանի նկարին և ոգեշնչվում է դրանից, ես իրեն բերել եմ նաև իր վաղեմի ընկեր, գործընկեր Գրիգոր Մինասյանի նկարը։ Ես կարծում եմ, այս նկարի անհրաժեշտությունը անպայման կլինի, ինչու, որպեսզի լիարժեք իրենց պատկերացրած արդարադատությունը լինի, որը հեչել նման չի արդարադատության, այն այլանդակությունները, որ արվում են ազատ անկախ դատավորների նկատմամբ, կարծում եմ երբեք Հայաստանում չի կատարվել։ Հայաստանի արդարադատության ոլորտը իհարկե միշտ չի փայլել այսպես անկախությամբ կամ ոչ սխալներով, բայց հիմա արդեն այլանդակ դրսևորումներ են ստացել և դրա գլխավոր հովանավորը իհարկե Կարեն Անդրեասյանն է։ Ես կարծում եմ Գրիգոր Մինասյանի, որին ինքը որքանով որ ես գիտեմ սիրում է և մյուս մտերիմները գիգիշ ասել, նկարը բավական ոգեշնչի իրեն, իհարկե ես դա չեմ կարող ասել արդարադատություն, բայց Նիկոլի նկարը կա, գիգիշի նկարը կա և Կարեն Անդրեասյան, նրանք խմբակային կզբաղվեն նրանով, ինչով զբաղվում են, սիրում են զբաղվել, որ ասցի ես արդարադատություն չեմ կոչի։ Երկրորդ իմաստը այս նկարը ձեռք բերեց Գրիգոր Մինասյանի պաշտոնից հեռացումից հետո։ Ես հիշեցնեմ, որ Մինասյանը այդ պաշտոնը ձեռք գցելու համար իրեն պահեց ինչպես Պավլիկ Մարոզովը, և այստեղ իհարկե ես չեմ պաշտպանի Միքայել Մինասյանին, Արամ Մինասյանին, Գրիգոր Մինասյանի եղբորն ու հորը, հաճախ Միքայել Մինասյանին նաև քննադատում եմ, բայց ինքը որպես այդպեսին կար մինչև 2018 թվականը որպես Միքայել Մինասյանի եղբայր, և փաստորեն ինքը Պավլիկ Մարոզություն պատրաստ էր անել, պատրաստ էր Նիկոլ Փաշինյանական անարդարադատություն գործադրել սեփական եղբորը հոր նկատմամբ հանուն պաշտոնի, և սա էլ երկրորդ իմաստն է Կարեն Անդրեասյանին, որ որքան էլ որ կոպիտ ասած վիզ դնի Նիկոլի համար, միևնույնն է Նիկոլը օգտագործելուց հետո նման գործիչների, իսկ նրանք մեկանգամյա օգտագործման են, դեն են ետելու։ Հիմա նամակը կփոխանցենք, նկարը վստահ եմ իրեն կոգեշնչի, ինչպես արդեն ասացի, խմբակային այդ բանով կզբաղվեն ինքը, Նիկոլը և Գրիգոր Մինասյանը։ Ոնց կարող եմ նամակ փոխանցել։ Նամակը գրացնում եք, մոտեցեք։ Ահա։ Հավաս ներս չմտնես։
Նայ կարող եմ ես նամակը թողնել գնալ, ես դից ճշտելու բան չունեմ։ Ես ՊԴԽ նախագահի անունով գնացի քրիստոսի։